Բանախագահ, հետևյալ հարցը դուք ասացիք իշխանությունն է պրոբլեմը եւ մասնակի իշխանապողության մասին նաեւ խոսեցիք պարլամենտական համակարգում, որ կարող է տեղի ունենալ։ Դա իսկապես քննարկելի է ձեզ համար, եթե Նիկոլ Փաշինյանը չի վարչապետ, այլ մեկ այլ մարդ է իրենց թիմից եւ ընդդիմությունը պատրաստ է խոսել այդ մարդու հետ եւ չգիտեմ ինչու հարային կոնսոլիդացիա է գնա կամ լուծումներ փնտրել։ Եվ երկրորդը խոսեցիք Իրանի գործոնի մասին եւ բանակը կարգի բերելու մարտնագություն վերականգնելու մասին։ Մենք այդ ժամանակը ունենք, որպիսի բանակի մարտնագությունը վերականգնենք, հզորանանք այնքան, որ Ադրբեջանի եւ Թուրքիայի համար գլխացավանք դառնանք տարածաշրջանում կամ գործոն դառնանք տարածաշրջանում։ Կա այդ ժամանակը մեզ թույլ կտան Իրանի միջոցով հնարավոր է սառեցնել իրավիճակը այնպես, որ Հայաստանը շնչելու ժամանակ ունենա գոնե կես տարի, մեկ տարի, չգիտեմ։ Նայեք, երկրորդ հարցից սկսեմ։ Մենք արդեն 2 տարի կորցրած ժամանակ ենք արձանագրում։ Հիմա էլ չանենք, էլ է ասենք, դե հիմա վիճակը լավ չի եւ այլ եւ այլ, 1 տարի հետո ասելով ենք, մենք ժամանակ ունենք։ Գիտեք, սա այն քալն է, որը մեկա դու պետք է անես։ Դու չես ունենալու խաղաղություն երբեք, եթե չունենաս մարտունակ բանակ։ Սա ուղղակի այբուբեն է, եւ ես զարմանում եմ, որ նույնիսկ քաղաքականության զբաղվող մարդկանց այս այբուբենը պետք է բացատրել։ Հիմա նայեք, դուք Իրանից բացի այլ երկիր տեսնում եք, որը պատրաստ է, նույնիսկ ես իրանցիները չեմ բանակցել, բայց ես գիտեմ, տիրապետում եմ այն ինֆորմացիան, որ նման առաջարկ եւ նման բանակցություններ եղել են Իրանում բոլոր մակարդակներով, եղել են շատ լուրջ հայտարարություններ, սկսած հոգևոր առաջնորդից, նախագահից եւ բարձրաստիճան զինվորականներից։ Սա գիտեք ինչ է, ոնց որ ասեն, «Էստի համեցեք, եկեք բանակցենք, մենք ինչով կարող ենք օգտակար լինել այս հարցում»։ Եվ ուղղակի չլսել դա, չհասկանալ, թե ինչի մասին է խոսքը, հնարավոր չի։ Ինչու չարվեց դա 1 տարի առաջ, 2 տարի առաջ, դա պետք է արվեր 21 թվականին, արդեն հունվար, փետրվար ամիսներին, գոնե գարնան։ Հիմա դուք ինձ ասում եք, ժամանակ ունենք, ունեցել ենք, հիմա պիտի անենք, եթե այդ շանսը կա, որ 1 տարի, 2 տարի հետո չասենք, ժամանակ ունենք, սա այդ հարցի վերաբերյալ։ Առաջի հարցը, արդյոք մենք բաց ենք այդպիսի քննարկումների համար, թե ոչ։ Ես ուղղակի ձեզ հիշեցնեմ նույնիսկ դիմադրության շարժման համակարգող Իշխան Սագատելյանի հետևյալ հարցը դուք ասացիք իշխանությունն է պրոբլեմը եւ մասնակի իշխանապողության մասին նաեւ խոսեցիք պարլամենտական համակարգում, որ կարող է տեղի ունենալ։ Դա իսկապես քննարկելի է ձեզ համար, եթե Նիկոլ Փաշինյանը չի վարչապետ, այլ մեկ այլ մարդ է իրենց թիմից եւ ընդդիմությունը պատրաստ է խոսել այդ մարդու հետ եւ չգիտեմ ինչու հարային կոնսոլիդացիա է գնա կամ լուծումներ փնտրել։ Եվ երկրորդը խոսեցիք Իրանի գործոնի մասին եւ բանակը կարգի բերելու մարտնագություն վերականգնելու մասին։ Մենք այդ ժամանակը ունենք, որպիսի բանակի մարտնագությունը վերականգնենք, հզորանանք այնքան, որ Ադրբեջանի եւ Թուրքիայի համար գլխացավանք դառնանք տարածաշրջանում կամ գործոն դառնանք տարածաշրջանում։ Կա այդ ժամանակը մեզ թույլ կտան Իրանի միջոցով հնարավոր է սառեցնել իրավիճակը այնպես, որ Հայաստանը շնչելու ժամանակ ունենա գոնե կես տարի, մեկ տարի, չգիտեմ։ Նայեք, երկրորդ հարցից սկսեմ։ Մենք արդեն 2 տարի կորցրած ժամանակ ենք արձանագրում։ Հիմա էլ չանենք,
ele ասենք, դե հիմա վիճակը լավ չի եւալ եւալ, մեկ տարի հետո ասելով ենք, մենք ժամանակ ունենք։ Գիտեք, սա այն քալն է, որը մեկը դու պետք է անես, անես։ Դու չես ունենալու խաղաղություն երբեք, եթե չունենաս մարտունակ բանակ։ Սա ուղղակի այբուբեն է, եւ ես զարմանում եմ, որ նույնիսկ քաղաքականության զբաղվող մարդկանց այս այբուբենը պետք է բացատրել։ Հիմա նայեք, դուք Իրանից բացի այլ երկիր տեսնում եք, որը պատրաստ է, նույնիսկ ես իրանցիները չեմ բանակցել, բայց ես գիտեմ, տիրապետում եմ այն ինֆորմացիան, որ նման առաջարկ և նման բանակցություններ եղել են Իրանում, բոլոր մակարդակներով եղել են շատ լուրջ հայտարարություններ, սկսած հոգևոր առաջնորդից, նախագահից և բարձրաստիճան զինվորականներից։ Սա գիտեք ինչ է, ոնց որ ասեն, «Էստի համեցեք, եկեք բանակցենք, մենք ինչով կարող ենք օգտակար լինել այս հարցում»։ Եվ ուղղակի չլսել դա, չհասկանալ, թե ինչի մասին է խոսքը, հնարավոր չի։ Ինչու չարվեց դա մեկ տարի առաջ, երկու տարի առաջ, դա պետք է արվեր 21 թվականին արդեն հունվար, փետրվար ամիսներին, գոնե գարնան։ Հիմա դուք ինձ ասում եք, ժամանակ ունենք, ունեցել ենք, հիմա պիտի անենք, եթե այդ շանսը կա, որ մեկ տարի, երկու տարի հետո չհասնենք, ժամանակ ունենք, դա այդ հարցի վերաբերյալ։ Առաջի հարցը, արդյոք մենք բաց ենք այդպիսի քննարկումների համար, թե ոչ։ Ես ուղղակի ձեզ հիշեցնեմ նույնիսկ դիմադրության շարժման համակարգող Իշխան Սագատելյանի բազմաթիվ հայտարություններ։ Մասնակի իշխանություն, իշխանափոխություն, ես որ ասացի, ուղղակի այդ ձեռմինը կիրառեցի, փորձելով իրականությունը միգուցե ավելի պարզեցնել։ Հիմա բոլորս հասկանում ենք, որ ունենք, ես հասկանում եմ, որ այս խորհրդարանում քաղաքական պատգամավորների մատերը կտրես, ինձ համար չեն քվեարկի։ Սա հասկանում են, չէ՞, սա բան չի, ինձ մանկամտությամբ ոչ ոք չի տարապում այստեղ։ Սա նշանակում է, որ եթե իշխանապետությունը կարող է լինել նոր ընտրությունների ճանապարհով կամ խորհրդարանով, հիմա պարզ է, եթե խոսքը գնա խորհրդարանով նոր վարչապետի ընտրության մասին, դա պետք է լինի մի թեկնածու, որը ընկալելի է և իրենց համար, և ընկալելի է ընդդիմության համար։ Ուրիշ ուղղակի մոդել չկա, կա, այսպես ասենք, ուրիշ մոդելը դա հանրային այնպիսի ճնշումն է, որը պարտադրում է մեծամասնության ընտրել հանրության կողմից ցանկալի թեկնածու, այնինչ որ եղավ ըստեղության 18 թվականին։ Սա նշանակում է, տասնյակ հազարավոր մարդիկ շրջապատում են խորհրդարանի շենքը և պարտադրում են մեծամասնության իրենց թեկնածուն։ Այսօր այդ հնարավորությունը ընդդիմությունը չունի, մենք տեսանք, որ դեռ չկա, կարող է վաղանինել, այո, այսօր չկա, որեմ եթե այսօր խոսում ենք նաև, այսպես, ավելի թեթև փոփոխության մասին, փոփոխությունը սա է, սա հասկանում ենք, ոչ Իշխան Սագատելյանին կընտրեն, ոչ ինձ կընտրեն, ոչ էլ, այսպես ասենք, ռադիկալ ընդդիմությունից որևէ մեկին, միջև չլինի հանրային հսկայական ճնշում։ Սա նշանակում է, որ մենք գիտակցում ենք, որ պետք է բանակցողի փոփոխություն, պետք է նաև մի մարդի փոփոխություն, որը բաժանեց բոլորին, պետք է մարդ գա, որը կմիավորի բոլորին, այդ հանրային կոնսոլիդացիայի, այսպես պատրաստ և ընդունակ իր տեսակով մարդ պետք է ընտրվի։ Սա նշանակում է, որ այո, սա քննարկման հարց է, բայց այդ նախաձեռնությունը իրականում պետք է գա արդեն ոչ թե մեզանից, պետք է գա քաղաքական մեծամասնությունից։
եթե իրեն գիտակցում են այս վիճակի բարդության խորությունը։ Ազատություն ռադիոկան։ Ի դեպ, դա կարող են անել առանց ընդդիմությանն էլ։ Չէ, կարող են իրենք անել։ Երկը շատ ավելի ճիշտ կլինի, որ դա արվի հենց հանրային կոնսոլիդացիայի հասնելու նպատակով։ Պարոն Քոչյան, կխնդրեմ ասել նախագահների հանդիպմանը, դուք ձեր ինչ առաջարկ